Հարկ օրը որդուն և Սուրբ օգնում ամեն։ Իրոք ինչպես Համրի դեղպայրն ասեց, միջինքն էլ անցավ և արդեն պահքը կարտես ինչպես իշնում ան ներքև, եթե բարձանում էինք սարը, իմա պետք է իշնենք, այսպես գեղարվեստորեն ասաց, ոչ թե հոգևոր կյանքում, հոգևոր կյանքում միշտ պետք է բարձանանք դեպի այդ սարը, դեպի այդ ժայռը, որ իշկան էլ բարձանանք միշտ մեզանից բարձր լինելու, այդպես է հոգևոր օրենքը։ Փառք Աստծո այս պահքի օրերի համար, փառք Աստծո այս կիրակիի համար, որ մենք հավաքվել ենք այստեղ, փառք Աստծո, շատ մարդիկ, շատ գործեր ունեն այսօր, տարբեր զբաղվածություններ ունեն, բայց մենք, որ այստեղ ներկա ենք, սրա համար կարող ենք փառք տալ Աստծուն, Աստված այնպես է դասավորել, որ մենք կարողանանք գալ այստեղ և ներկա լինել այս ժողովին, այս աղոթաժողովին, որովհետև Քրիստոս Հիսուսը ինքը ներկա է այստեղ և ուզում է մեզ օրհնի, ուզում է մեզ յուրահատուկ ձևով այսօր օրհնի։ Այն մարդիկ, որոնք այն քրիստոնյաները, ոչ թե մարդիկ, որտեղ մարդիկ շատ բան չգիտեն, հոգևոր բանով, այն քրիստոնյաները, որոնք չեն արգում կիրակին և հատուկ առամարում են կիրակին, սրանք օրհնություն չեն կարող ստանալ Աստծուց, որտեղ Աստված, երբ որ երկինքը և երկիրը ստեղծեց, 6-րդ մեջ 7-րդ օրը հանգստի օր սահմանեց, Աստված գիտի մարդու էությունը, մարդը կարիք ունի Աստված պաշտության և այդ օրը Աստված սահմանեց, որպեսի մարդը առանձնանա իր հոգսերից, առանձնանա իր առօրեական գործերից և Աստծուն պաշտի։ Աստված ուզում է մանավանդ մեղքից հետո, դրախտի այդ բանից հետո, երբ որ վտարվեցին, ավելի կարիք եղավ, որովհետև այն ժամանակ Ադամը և Եվան միշտ Աստծո ներկայության մեջ էին, միշտ Աստված իրանց հետ էր, բայց մեղքից հետո և վտարումից հետո մի այսպես պատ առաջացավ, վիհ առաջացավ և այդ պատը մենք քանի գնում բարձրացնում ենք, սա մեր մեղքերի պատն է, որ մենք դրել ենք մեր և Աստծո առջև և մենք Աստծո ներկայությունից կտրված ենք։ Առավել ևս հիմա մենք կարիք ունենք Աստծո ներկայությանը, առավել ևս հիմա, որ մենք Աստծո այսպես ներկայությունից հեռու ենք ապրում, բայց Աստված մեզանից հեռու չէ, շատ մոտ է ամեն մեկիս, որ մենք դառնանք և իրա պատվիրանները և օրենքները պահենք։ Այսօր այս կիրակիների այս շարանի մեջ, որ եկելեցին դրել է, այսօրվա կիրակին սխալ եմ բացել էջը, դատավորի կիրակինը, որ եկելեցին կարդում է 3 հատված Աստվածաշնչից, Եսայի մարգարեության մեկ հատված է կարդում, Ղուկասի ավետարանից մեկ հատված է կարդում և Ֆիլիպեցիների ուղված Պողոս առաքյալից է մեկ հատված կարդում, այդ բոլոր հատվածները, որ կարդացի, տեսա, որ հիմնականում եկելեցին խոսում է Աստծո թագավորության մասին, այդ 3 հատվածներում, Եսայի մարգարեն խոսում է Աստծո թագավորության մասին, ինչպես պետք է լինի Տիրոջ լեռը, որ չպետք է վնասեն ոչ մի կենթանի երեխաներին, ինչպես պետք է գայլը գառի հետ ապրի և այլն, սա ինչպես պետք է լինի այդ Երուսաղեմը, որը Աստված խոստանում է Իսրայել ժողովրդին, Պողոս առաքյալի թուղթը, որ կարդում ենք, տեսնում ենք, որ Ադամի թագավորության մասին է, որը մեկնում է Եսայի մարգարեության այդ հատվածը, ասելով, որ սա Քրիստոսի եկեղեցին է և իհարկե Քրիստոսի գալուստից հետո այդ թագավորությունը պետք է ավելի տարածվի, բայց նաև եկեղեցին կարդում այս հատվածը, որպեսզի մենք հասկանանք, որ այդ թագավորությունը նախ պետք է մեր մեջ սկսվի և մեր մեջ պետք է տարածվի։ Ինչպես Համրի դեղպայրն ասեց, մենք պետք է թողնենք մեր վատ սովորությունները, մենք պետք է հրաժարվենք մեր մեղքերից, մեր սխալներից, սա շատ կարևոր է, շատ, սա առաջի քայլն է, բայց երկրորդ քայլը մենք որպես քրիստոնյաներ պետք է զարգացնենք մեր մեջ բարի սովորությունները, բարի առաքինությունները, մենք պետք է զարգացնենք, ինչպես մարդը, օրինակ մեկ ուզում է քննություն տա ընդունվի ինստիտուտ, չէ, ի՞նչ է անում, պարապում է, բնականաբար, ինչքան շատ պարապեց, այնքան բարձր գնահատական կստանա քննությունների ժամանակ։ Այսպես է նաև հոգևոր կյանքը, մենք ինչքան ավելի շատ պարապենք մեր հոգևոր էության վրա, մեր ներքին մարդու վրա, այնքան ավելի բարձր քննության ժամանակ, երբ որ Քրիստոսը գա և այդ դատը անի, այնքան ավելի բարձր գնահատական կստանանք։ Ուրեմն, թե մենք պետք է հրաժարվենք մեր վատ սովորություններից, թե մենք պետք է, ուրեմն, զարգացնենք այն առաքինությունները, որը Աստված մեզ ասում է, որ այս առաքինությունները բարի են և լավ են։ Հիմա կարդանք Ղուկասի ավետարանի այդ հատվածը,
Ես այն մարգարել եմ Ֆիլիպեցիների ցուցը կխնդրեի, որ դուք տանը կարդայիք եւ տեսնենք ինչ ա ուզում Տեր Աստված ասի մեզ այսօր իր խոսքով։ Ուկասի ավետարանի 17-րդ գլխի 20-րդ տնից կարդում ա եկեղեցին, մինչեւ 18-րդ գլխի 14-ը, մենք մինչեւ 17-ը կկարդանք, որպեսզի Աստված փառավորի իր խոսքի միջոցով նույնպես։ Հարքորը որդուն, Սուրբ Հոգուն ամեն։ Եվ երբ Փարիսեցիները հարցրին, թե երբ է գալու Աստծո թագավորությունը, պատասխանեց նրանց եւ ասաց. Աստծո թագավորությունը տեսանելի նշաններով չի գալու, ոչ էլ կասեն, թե ահա այստեղ է կամ ահա այնտեղ, որովհետեւ Աստծո թագավորությունը ձեր ներսում է։ Եվ նա աշակերտներին ասաց. Օրեր կգան, որ դուք կցանկանաք մարդու որդու օրերից մեկը տեսնել եւ չեք տեսնի։ Եվ ձեզ կասեն, այստեղ նայեցեք կամ այնտեղ նայեցեք, չհավատակ ու չհետևեք նրանց, որովհետև ինչպես կայծակն է փայլատակում երկնքում եւ լույս է տալիս երկնակամարի մի ծայրից մինչեւ մյուս ծայրը, այնպես էլ կլինի մարդու որդին իր գալստյան օրը։ Բայց նախ նա պիտի չարչարվի եւ մերժվի այս ազգից, եւ ինչպես եղավ Նոյի օրերում, այնպես էլ կլինի մարդու որդու օրերին։ Նրանք ուտում էին եւ խմում, գինեին առնում եւ մարդու գնում, մինչև այն օրը, երբ Նոյը տապանը մտավ ու ջրհեղեղը եկավ եւ կործանեց բոլորին։ Այդպես եղավ նաեւ ողջ օրերում, ուտում էին, խմում, առնում էին ու ծախում, տնկում էին ու կառուցում, բայց նույն օրը, երբ ողջը Սոդոմից դուրս եկավ, կրակ եւ ծծում տեղաց երկնքից ու բոլորին կործանեց։ Այդպես էլ կլինի այն օրը, երբ մարդու որդին կհայտնվի։ Այդ օրը, ով կտուրի վրա կլինի եւ նրա ունեցված կտան մեջ, թող չիշնի այն վերցնելու, նույնպես եւ դաշտում գտնվողը թող երբ չդառնա։ Հիշեք ղովտի կնոջը, ով ջանում է իր կյանքը փրկել, պիտի կորցնի, ով կորցնի իր կյանքը, պիտի պահպանի այն։ Ասում եմ ձեզ, այդ գիշեր, եթե մեկ անկողնում երկու հոգի լինեն, նրանցից մեկը պիտի վերցվի, մյուսը պիտի թողնվի։ Նորից հիշենք Համլետ եղբոր ասած էս հիմար եւ խելացի մարդուն, հիմարը պիտի թողնվի, խելացին պիտի վերցվի, եթե նույն անկողնում երկու հոգի պարկած լինեն։ Միշտ Աստված նայում է, բայց այս խելացիությունը եւ հիմարությունը աշխարհիկ իմաստով չի, հապա հոգեվոր իմաստով, հիմա կխոսենք սրա մասին։ Եթե երկու կին միասին ցորեն աղալուս լինեն, նրանցից մեկը պիտի վերցվի, մյուսը թողնվի։ Եթե դաշտում երկու հոգի լինեն, նրանցից մեկը պիտի վերցվի, մյուսը թողնվի։ Պետքա վերցնեն թագավորության որդիները, թողնվեն այս աշխարհի որդիները։ Հիմա մենք որտեղ ենք մեր թագավորությունը կառուցում այս աշխարհում, թե Աստծո թագավորության մեջ։ Այս սա է կարևորը, թե մենք ինչ ենք անում։ Պատասխանեցին նրան եւ ասացին. Որտեղ Տեր։ Եվ նա ասաց նրանց. Որտեղ մարմինն է, այնտեղ էլ կհավաքվեն արծիվները։ Եվ նա մի այս երկրորդ գալստյան մասին հաջորդ կիրակին ա, որ գալստյան կիրակի ա կոչում, մենք ավելի մանրամասն այդ կիրակում կխոսանք, այս հատվածից ուղղակի ուզում եմ ուշադրություն դարձնենք եւ մեր մտքում պահենք այս բանը. Աստծո թագավորությունը այստեղ կամ այնտեղ չի, Աստծո թագավորությունը ձեր մեջ ա։ Այսինքն Քրիստոսը մեզ կենտրոնացնում, որպեսզի մենք նախ Աստծո թագավորությունը կառուցենք մեր մեջը, մեր սրտի մեջ, եւ կարդանք, թե ինչպես պետք է կառուցենք։ Եվ նա մի առակ ասաց նրանց այն բանի վերաբերյալ, թե ամեն ժամանակ պետք է աղոթել ու չվհատվել։ Տեսեք, հլա առակը չպատմած, Լուկաս ավետարանիչը բացատրում է, թե ինչ նպատակ ուներ այս առակը, երբ որ Հիսուսը պատմում էր։ Նպատակը սա էր, պետք է ամեն ժամանակ աղոթել ու չվհատվել։ Դրա համար պատմում էս առակը, այսինքն մենք կարող ենք ամեն մանրամասներով այս առակը քննել եւ շատ հոգեոր դասեր քաղել, բայց ամենակարևոր նպատակը, ամենակարևոր դասը, որ պետք է մենք հիշենք առակը կարդալու, սա է. պետք է միշտ աղոթել եւ չձանձրանալ, չվհատվել։ Ես ձեզ անկեղծ խոստովանում եմ, որ ես երկար տարիներ հավատացյալ լինելով չեմ հասկացել աղոթքի կարևորությունը։ Չեմ հասկացել իմաստը աղոթելու, մանավանդ որ Հիսուսը ասում է, մինչև ձեր աղոթելը Աստված ամեն ինչ գիտի, ձեզ ինչ ա պետք։ Ասում է, լավ, որ Աստված ամեն ինչ գիտի, ինչի Աստված ասում աղոթեք, անդադար աղոթեք, անընդհատ աղոթեք, առաքյալներն էլ են ասում, նույնիսկ աղոթների մեծ գիրք կա, որ կոչվում է Սաղմոսների գիրք Աստվածաշնչում։ Չեմ հասկացել եւ այսպես, բայց իշքան որ խոնարհությունը շատացել է, այնքան կարողացել եմ այսպես աղոթք անել, ուղղակի որպեսզի Աստծո ասածը անեմ, ուղղակի լսելով Աստծո ձայնը աղոթել եմ, եւ չեմ հասկացել,
Բայց հետո Աստված կամաց կամաց հասկացրեց։ Մեկ-մեկ մեզ թվում է, սա պարզ բաներ են, որ ես չէի հասկանում։ Մեկ-մեկ մեզ թվում է, թե մենք պարզ բաները կարող ենք հասկանալ, բայց Աստծո խոսքի մեջ պարզ բան չկա։ Աստծո խոսքը միայն Աստված կարա մեզ հասկացնի։ Աշխարհի ամենահանճարեղ մարդկանց հավաքենք, ամենատաղանդավոր մարդկանց հավաքենք, կարող ամենահասարակ բաները չկարողանան մեզ բացատրել և հասկանալ, բայց մի հասարակ մարդ, կրթություն չունեցող մարդ կարա Աստծո խոսքը կարդա և հասկանա, և Աստված իրան հասկացնի։ Սա շատ կարևոր բան է, որպեսզի մենք միշտ Աստծո հոգիով կարդանք Աստծո խոսքը, միշտ կարդալուց առաջ աղոտ քանենք, որ կարդանք։ Ես շատ եմ կարդացել Աստծո խոսքը, հավատացյալ դառնալուց հետո միշտ կարդացել եմ ամեն օր, համարյա օր չի եղել ես կյանքումս, որ ես Աստծո խոսքը կարդացած չլինեմ, մինչև հիմա, մի քանի օր այդպես ստացվել է մի ամիդ, որ չեմ կարդացել, բայց ամեն օր ես կարդացել եմ Աստծո խոսքը, բայց շատ քիչ եմ աղոթել, օրերով, ամիսներով չեմ աղոթել, մտածելով, որ իմաց չունի։ Դա հիմնականում սկզբնական շրջանում էր։ Ինչեմ ես մանրամասները պատմում, ո՞ւմ է հետաքրքիր իմ կյանքը։ Ես մտածում կարող ձեր մեջ էլ այսպեսի մարդ լինի, հանկարծ այդ նույն սխալները չգործեք, ես այն նպատակը։ Հանկարծ նորահավատներ կարող լինեն, մտածեմ, որ պետք չի աղոթելը, բայց աղոթելը քրիստոնեական կյանքի ամենակարևոր բանն է, ամենակարևոր։ Որովհետև աղոթքով առաջի հերթին մենք կապնվում ենք, մենք մտնում ենք Աստծո ներկայության մեջ, ուրիշ ձև չկա Աստծո ներկայության մեջ մտնելու։ Մենք աղոթք ենք անում, և Աստված ահա այստեղ է, որտեղ երկու-երեք հոգի են հավաքվում, այնտեղ է Աստված։ Եթե դու առանձնացնում ես, քո դուրը փակում ես, առանձնանում ես, Աստված այդտեղ ներկայ է։ Միթե լավ չի Աստծո ներկայության մեջ լինելը։ Ամենալավ բանն է, որ մենք կարող ենք ունենալ այս երկրի վրա Աստծո ներկայությունը։ Այս ձևով մենք միայն կարող ենք։ Այդ դեպքում ինչ է Աստված ասում, ինչ է Հիսուսը ասում, բան մի արեք, խոյթանոցների պես շատախոս մի եղեք, ես առակի մեջ էլ ասում անդադար աղոթիր, որովհետև ես անդադար աղոթելը շատախոսության հեթանոսների աղոթելու հետ կապ չունի, Աստված գիտի ինչ է մեզ պետք, մենք պետք է Աստծո ներկայության մեջ մեր կարիքները, մեր սրտի նեղությունները ուրեմն բաժնեցնենք Աստծո հետ, բայց ամենակարևորը մենք պետք է խնդրենք Աստծուց սրբություն, մաքրություն, մեղքերից ազատություն, պետք է խնդրենք, որ Աստծո թագավորությունը, կորցրած թագավորությունը վերականգնվի մեր սրտի մեջ։ Դրա համար Հիսուսը բերում է այս առակը ասելով, որ մի քաղաքում մի դատավոր կար, որ Աստծուց չէր վախենում և մարդկանցից չէր ամաչում։ Մի քաղաքում մի դատավոր կար, որ Աստծուց չէր վախենում և մարդկանցից չէր ամաչում։ Հետաքրքիր մարդ էր այս դատավորը։ Ոչ մի կողմից, այսինքն ինքը նեղություն չէր կարող ունենալ, ոչ մարդիկ կարային իրա վրա ազդել, ոչ էլ Աստծո վախումներ, որ ուներ իրա Աստված իրա վրա ազդել, ոչ էլ խիղճ ուներ այսինքն, բայց խիղճը այնպես էր ուրեմն բթացրել, որ Աստծուց չէր վախենում և ինչ ուզում անում էր։ Եվ մի որբևայրի կար նույն քաղաքում, որ նրա մոտ էր գնում և ասում, իրավունքս պաշտպանիր իմ թշնամուց։ Եվ նա որոշ ժամանակ չհասկացավ, ներողություն, չկամեցավ, սակայն հետո իր մտքում ասաց, թե եվ Աստծուց չեմ վախենում և մարդկանցից չեմ ամաչում, բայց քանի որ այս որբևայրին հոգնեցնում է ինձ, պետք է նրա իրավունքը պաշտպանեմ, որպեսզի այլևս չգա և ինձ չանհանգստացնի։ Եվ Տերն ասաց, լսեցեք անիրավ դատավորը ինչ է ասում, իսկ Աստված իշխանել համբերատար լինի, միթե իր ընտրյալների համար արդարությունը պիտի չպաշտպանի, որոնք գիշեր և ցերեկ աղաղակում են իրեն։ Ասում եմ ձեզ, թե նա շուտով նրանց իրավունքը կպաշտպանի, բայց երբ մարդու որդին գա, արդյոք հավատ կգտնի երկրի վրա։ Հետաքրքիր է, որ այս դատավորը ինքն էլ շատ ամբարտավան մարդ էր, ասում է, ես Աստծուց չեմ վախենում, մարդկանցից չեմ ամաչում, այսինքն կա մարդ, որ Աստծուց չի վախենում, բայց մտածում է ինքը Աստված ավախա, կա մարդ, որ անամոթ է, բայց այսպես ինք իրան խափելով ասում է, ես լավ մարդ եմ եւ այլ։ Այս մարդը մի կատարյալ ամբարտավան լկտի մարդ էր, կատարյալ ամբարտավանություն ուներ, և տեսնում ենք, որ ինքը խոստովանում այսին։ Ինչի Աստված այս դատավորի օրինակը բերում, հակասության համար, որպեսզի մենք հակասությունը տեսնենք, Աստծո բարության, Աստծո սիրո, Աստծո ողորմածության և այս ամբարտավան լկտի դատավորի։ Մեր Աստվածն էլ է, չէ՞, դատավոր, և մենք դիմում ենք մեր Աստծուն, որպեսզի մեր դատը պաշտպանի, և Աստված ուզում ասի, եթե այս ամբարտավանը, այս հպարտ դատավորը այդ կնոջը լսեց միայն նրա համար, որ անդադ աղաչում էր իրեն, միթե Տեր Աստվածը չի լսի ձեր աղոթները, միթե Տեր Աստվածը իր զավակներին
չի իրավունքանի, որոնք ուրեմն գիշեր եւ ցերեկ խնդրում են իրեն։ Բայց ինչ իրավունքի մասին է խոսքը։ Ինչ է այս կնոջ խնդիրը, մենք չգիտենք, եւ Աստվածաշունչը հատուկ չի գրած, ինչ խնդիր ուներ այս կինը, որպեսզի մենք չմտածենք, որ այսինչ խնդրի համար պետք է աղոթենք, այն ինչի համար չէ։ Մենք բոլոր ամեն ինչի համար պետք է Աստծուն աղաղակենք։ Բայց խնդիր ուներ, եւ որբեվայր էր, օգնական չուներ, այսինքն, եւ դիմում էր այս դատավորին։ Ինչեր էս դատավորին դիմում, որտեղ է քաղաքի դատավորը ինքն էր։ Եվ մենք ունենք երկնքի դատավոր, մենք պետք է մեր իրավունքները պահանջենք երկնքի դատավորից, բայց մենք պետք է ճանաչենք, որն է մեր իրավունքը, որն է արդարությունը, ասում եմ, խնդրեք Աստծո թագավորությունը եւ նրա արդարությունը, չէ՞, եւ այդ մնացած բաները կտրվի ձեզի։ Որն է մարդկային արդարությունը, որն է իրավունքի արդարությունը, որն է Աստվածային արդարությունը, սա տարբեր բաներ են։ Մենք շատ հաճախ խառնում ենք սրանք։ Հիմա մարդկային արդարությունով, եթե մենք նայենք, Աստված արդար չի։ Ինչի համար, օրինակ, մարդը մեկին մի բան ասում, չէ՞, այն մյուսը ուզում է այդ մարդուն նույնը հատիցը, արդարությունը դա է պահանջում, չէ՞, բայց մարդը Աստուն իշկան է վատություն արել, մի հատ մեղայ ասում, անկեղծ սրտով, Աստված ներում է, տեսնում ենք, որ Աստծո արդարությունը մարդկային արդարության հետ չի բռնում։ Ինչ է մարդկային արդարությունը, մանավանդ, որ օրենքի մեջ են դրել, օրինակ, բարեկամներից մեկը, որ Ամերիկայում է ապրում, լավ հարուստ է ապրում, ամեն ինչ ունի, գալիս է իր եղբորից կամ իր քրոջից, այդ տան հետ դատա անում, բան անում, ինքը իրավունք ունի, որտեղ այդտեղ է ծնվել, ասենք մեծացել, մարդային արդարությունով, ասենք այս պետական իրավունքով, ինքը իրավունք ունի, եւ ինքը մեղ չի գործում այս կատեգորիաների մեջ։ Բայց ի՞նչ է Աստվածային արդարությունը։ Աստվածային արդարությունը, ասում եմ, եթե քո մեկը դատա անում քո հետ, որ բանը շապիկ ուզում ա, քանի վերարկուտել դուր, այսինքն Աստված ուրիշ արդարություն ունի, ուրիշ չափանիշներ ունի, որ մարդիկ այսօր խառնել են, եւ մարդը իր խիղճը հանգստացնում, ասում է, իմ տունն է, իմ հողամասն է, ես վերցնում եմ, բայց պետք է այդ քեզ այդ հողամաս, ինքը երբեք չի գալու այդ հողամասի մեջ, չի ապրելու, երբեք այդ ինչ որ բան չի անելու, այսինքն Աստված նայում ա, Աստված մարդուն ասում ա, քեզնից ուզողին տուր, ինչի համար, այսինքն ի՞նչ կարիք ունի քո դիմացինը, սա է Աստծո արդարությունը, ինքը արժանի ա, թե չէ, Աստված այսպես չի նայում, Աստված նայում ա, ինչի կարիք ունես դու, մեզ էլ ասում, որ մենք ինչի կարիք ունենք, մեր դիմացին ինչի կարիք ունի, այսպիսի արդարություն ա Աստված ուզում, որ մենք այսպիսի արդարություն իրագործենք, եթե Աստված արդար լինել, այստեղ ոչ մեկս նստած չենք լինի, ոչ մեկս, ես այստեղ կանգնած չէի լինի, ուր կլինեինք, եթե Աստված արդար վարվեր, դժողքում կլինեինք, ա բարձր ասեք, մի վախեցեք, հաստատ դժողքում կլինեինք, բոլորս, մեր մեղքերի պատիժը դժողքն ա, մեր մեղքերի պատիժը ուրեմն մահն ա, սա է արդարությունը պահանջում, բա ոնց ա, որ Աստված արդար չի վարվում, Աստծո արդարությունը մի քիչ ուրիշ ա, այո, Աստծո արդարությունը Հիսուս Քրիստոսն ա, որ մեր բոլոր մեղքերի պատիժը վերցրեց, դրա համար մենք մեղք ենք գործում, մեղա ենք գալիս, Աստված ներում ա, ի՞նչ լավ ա, ուրախանում ենք, բայց այդ Աստված ներելը դա ուրիշ բան է, այդ ամեն մեղք գործելուց եւ Աստված ներելու համար Հիսուսի արյունը գնում, Հիսուսի այդ ծեծն ա, Հիսուսի վրա թքելն ա, Հիսուսին ապտակելն ա, Հիսուսին խաչելն ա, այդ նիզակը կողքը կոխելն ա, այս ա ներելու բանը, նես չի, որ մենք ասում ենք մեղա Աստված, Աստված ներում ա ու վսյո, ամեն ինչի վարձ կա, ամեն ինչի ուրեմն բան կա, այսինքն այդ դատավորը, որ երկնքում ա, մեր Տեր Աստվածը, ինքը մի քիչ ուրիշ արդարություն ունի, մեր պատիժը, մեր դատաստանը դրեց իր որդու Հիսուս Քրիստոսի վրա, չէ, մարդիկ ասում են, ինչի Աստված, մարդիկ այնքան են լկտիացել, այնքան են ամբարտավանացել այս դատավորիցը պետար, որ ասում են, ինչի Աստված սենց արեց, ինչի Աստված սենց արեց, Աստված մոռացել էր, կանչեր ինձ ու քեզ, հարցներ ոնց անի, դե հիմա մոռացել էր Աստված ինձ, կանչեր ասել Վարդան, ոնց անեի Ադամը մեղջը գործեր, ինչի թողեի օձը մտներ եւ այլն, հա, եւ մարդիկ այսպես Աստծուն խորհուրդներ են տալիս, ասում են, սենց պետք է անել, թողնեն ծաներ, թող սենց անել, Աստված ասում է, հա, այդ մեղքն էլ եմ վերցնում իմ վրա, ոչինչ, այդ մեղքի պատիժը ես տալիս եմ, իմ որդուն եմ նվիրում, որ ձեր հարց բոլոր հարցերի պատասխանը ուրեմն վերցնեք, եթե դուք մտածում եք, որ Աստված էլ մեղավոր, եթե դուք դες գաղափարներ ունեք, Քրիստոսը
մեր բոլորի մեղքերի համար մեռավ։ Թեկուզ այդ գաղափարներով եկեք Աստծուն եւ ասեք. Մեղակ ես Տեր Աստված, մինչև մեր գաղափարները կմաքրվի եւ մենք ամբարտավանությունից կամաց-կամաց կգնանք դեպի խոնարհություն եւ կհասկանանք, որ Աստված ինչ որ անում է, ճիշտ է անում եւ կատարյալ է անում։ Մեր հայրերը, այս ամբարտավանությունը շատ կարեւոր բան է, որովհետեւ մեր հայրերը ասում են, որ ամեն մեղքը իր հակառակ առաքինությունը ունի, օրինակ ասենք հպարտությունը հակառակը խոնարհությունը, ասենք գողությանը հակառակը բարեգործությունը, վերջը, այսպես ամեն մեղքի հակառակ ինչ որ մի առաքինություն կա, որով մենք կարող ենք մեր մեղքերը մաքրել, սակայն հայրերը ասում են ամբարտավանությունը, այս յուրահատուկ այսպես հպարտության, այս լկտիության ամբարտավանությունը, սա մի լկտի ձևով այսպես հպարտության մի հատ գագաթնակետ է, ես չգիտեմ, այս ամբարտավանությունը ոչինչ հակառակ չի, ոչ մի առաքինությունով մենք չենք կարող այս ամբարտավանությունը ապրել, դրա համար ասում եմ ամբարտավաններին հակառակ Աստված, Աստված ինքն է հակառակ կանոն ամբարտավանությանը։ Ոչ մի ձևի առաքինությունով չենք կարող ամբարտավան։ Եթե մարդը հրաժարվում է Աստծուց, ասում է ես Աստծուց չեմ վախենում, ես մարդկանցից չեմ ամաչում, ասես ամբարտավան կյանք եմ ապրում, սրա ոչ մի առաքինություն չի կարա այս մարդուն, ոչ մի բան չի կարա այս մարդուն հետ բերի։ Միայն Աստված սրա հակառակն է կանոն։ Հակոբոս առաքյալն ասում, ասում Աստված հակառակ ամբարտավաններին, բայց խոնարհներին շնորհ է տալիս։ Ուրեմն ինչի՞ է շատ կարևոր, որովհետև մենք ճամբարներ ենք անում եւ շատ ամբարտավան երեխաներ ենք տեսնում հիմա, եւ ես երբ որ դարձի եկա եւ դարձա քրիստոնյա, որ մի քիչ շփվեցի քրիստոնյա մեր եղբայր քույրերի հետ, այս ժամանակ ես երեխա չունեի, հետո իմ երեխաները ծնվեցին, հա, տեսա որ շատ հավատացյալների երեխաները շատ ավելի ամբարտավան են, քան ստեան հավատների, սա շատ ցավ է իմ սրտի մեջ, մինչեւ հիմա այս ցավը կա, որ ես միշտ այս ժամանակ առ ժամանակ ես բան ասում եմ, սիրելի մայրեր, սիրելի հայրեր, տատիկներ, պապիկներ, շատ ուշադրություն դարձրեք ձեր երեխաների դաստիարակությանը, մի մտածեք Աստված, մենք աղոթք ենք անում Աստված ամեն ինչ կանի, Աստված ամեն ինչ կարա անի, բայց մեզանից էլ ապան կախված, չէ՞, մենք որ աղոթք ենք անում ուտելու վրա, հացի վրա չենք ուտում, ուտում ենք, չէ՞, աղոթք ենք անում, Աստված իրա գործն է անում, մենք էլ մեր գործն ենք անում, աղոթք արեք մի կերեք, թող կշտացեք, Աստված մարդուն գործ է տվել, ինքն էլ իրա գործ ունի, ինքն իրա գործը միշտ անում է, եթե չես կարողանում քո երեխային դաստիարակել, ես չեմ ուզում մեծ-մեծ խոսալ, ուղղակի ես իմ տեսածն եմ ասում, նվիր իր Աստծուն, իրոք նվիր իր Աստծուն, բայց մի մտածի, որ քանի որ քո երեխան է, ուրեմն ամենալավն է, քանի որ քո երեխան է, ուրեմն ամենադաստիարակվածն է, սենց բան չկա, եւ ես շատ անհավատ երեխաներ եմ տեսել, որոնք շատ ավելի հարգանքով, ավելի այսպես պատկառանքով են վարվել, թե իր աստծունողների հետ, թե իրանք շրջապատի հետ, քան թե հավատացյալ քույրերի եղբայրների երեխաները, եւ սա շատ ցավ է իմ սրտին, մենք պետք է աղոթք անենք եւ միտեղ որ թերացել ենք, պետք է խոստովանենք մեր մեղքերը, Աստված ամեն ինչ կարա անի, բայց մենք էլ մերը պետք է անենք, ինչպես որ վերջերս մի պատմություն կարդացի, ասում է մեկը գալիս է, ասում է իմ երեխան ռակով հիվանդացել, հա, փոքրիկ աղջիկս, եւ մի սրբի ասում է խնդրում եմ աղոթք արա, որպեսզի երեխաս լավանա, ասում է լավ, ես աղոթք անեմ, բա դու ինչ ես անելու քո երեխայի համար, ասում է դե ինչ կարամ անեմ, ասում է օրինակ ծխելը թարգի, ասում է որ թարգեմ, ասում է դու թարգի, դու քոն արա, Աստված էլ իրանը թողանի, եւ ասում է այդ մարդը հենց սիգարետ այդպես թողեց եւ գնաց եւ իր երեխան բժշկվեց, մենք մի բան պետք է անենք, չէ՞, հիմա կիրակի է, ո՞նց պետք է օրտնվենք, ի՞նչ պետք է անենք, քայլ պետք է անենք, մենք եկել ենք, չէ՞, ստեղ սա մեր գործն է, հիմա Աստված իր գործն է անում, մենք պետք է պատրաստենք մեր սրտերը, մենք պետք է նախապատրաստենք, ես չգիտեմ մեր բողոքական եղբայրները ո՞նց են հասկանում անընդհատ աղոթք արա, բայց ո՞նց է դա, օրինակ ես ո՞նց անընդհատ աղոթք անեմ, կամ դու, օրինակ դու գիշերը քնում ես, ես մի քիչ անքնություն ունեմ, պարկաստեղս աղոթում եմ, բայց ասենք քնում ես, չէ, ո՞նց ես աղոթում այդ ժամանակ, առաքելական եկեղեցին բացատրում է այս բանը, մեր հայրերը նույնպես բացատրում են, ասում են դու հարեխոսական աղոթք ընտրի սրբերից, քո եղբայրներից, քույրերից, երբ որ դու քնած ես, իրանք քո տեղը աղոթում են, ու դու սակալի որ դու միշտ աղոթում ես, երբ որ արթուն ես, դու ես աղոթում, ուրիշի համար ես աղոթում, չէ, եւ այսպես անընդհատ աղոթք ես անում, եւ սա շատ կարեւոր է, եւ այս աղոթքը շատ կարեւոր է, բայց ավելի կարևոր է, թե ինչպիսի սրտով ենք աղոթքանում, դրա համար կարդանք երկրորդ առակը, որ
Հիսուսը պատմեց։ Եվ այս արագն էր ասած նրանց, ովքեր վստահ էին իրենց վրա, թե արդար են եւ ուրիշներին առհամարում էին։ Երկու մարդ բարձրացան տաճար աղոթելու։ Մեկը փարիսեցի, մյուսը մաքսավոր։ Փարիսեցին կանգնեց ու ինքներեն այսպես աղոթեց. Աստված իմ, շնորհակալ եմ քեզանից, որ ես ուրիշների պես չեմ, հափշտակող, անիրավ, շնացող կամ էլ այս մաքսավորի նման։ Ովքեր էին փարիսեցիները։ Գողացող չէին, ինքը ասում, ինչ որ ասում է շատ ճիշտ ասում։ Ուրիշների նման հափշտակող չեմ, անիրավ չեմ, շնացող չեմ, մեղք չեմ գործում։ Ո՞վ էր մեր հայտնի փարիսեցին։ Սուրբ Պողոս առաքյալը, որը փարիսեց էր, այսօրվա թուղթը, որ կարդան Ֆիլիպեցիներին ուղված, ասում է, ես օրենքին նայելով անբասիր էի, անարատ էի, անմեղ էի։ Օրենքը լրիվ պահում էր Պողոս առաքյալը մինչև քրիստոնյա դառնալը։ Նախանձախնդրորեր էր պահում։ Ինքը նայում է օրենքին, նայում է իր արածներին եւ ասում է, ես անբասիր էի, այսինքն իմ վրա օրենքով չէի կարող կեղծ բռնել։ Հա՞։ Եվ ճիշտ էր ասում։ Հեսա կարդանք, տեսնենք ինչի մասին է խոսքը։ Ասում եմ, ես մաքսավորի նման չեմ, ովքեր էին մաքսավորները։ Սրանք ամենաառհամարված, ամենա այսպես բան վատ համբավ ունեցող մարդիկ էին, որովհետև գող էին, հանցագործ էին եւ աշխատում էին ուրիշ պետության համար, իրենց այն ժամանակ Հռոմի կայսրության համար էին աշխատում եւ իրենց գրպանն էին լցում եւ Չնամի ազգին էին հարստացնում եւ կեղեքում էին հրեա ժողովրդին, հրեա ժողովրդին, որը Աստծո ժողովուրդն էր։ Այսինքն Աստծո ժողովրդին թալանում էին, որպեսզի տային, այո, այդ Թեթանոս բանը, դա շատ մեծ մեղավոր մարդիկ են եւ իրոք մեղավորներ էին սրանք։ Շաբաթը երկու անգամ ծոմ են պահում, սա փարիսեցու ուրեմն բանն է, դա շարունակությունն է։ Իմ բոլոր ունեցվածքից տասնորդ եմ տալիս։ Տեսնում ենք փարիսեցին շատ լուրջ, այսպես կարևոր բաներ անում։ Իս մաքսավորը հեղու կանգնած նույնիսկ աչքերը չէր կարողանում երկին բարձրացնել, այլ իր կուրսքը ծեծելով ասում էր. «Ով Աստված, ողորմին ինձ մեղավորիս, ասում եմ ձեզ, որ սա արդարացած գնացիր տուն, ոչ թե փարիսեցին, որովհետև ով բարձրացնում է իր անձը, պիտի խոնարհվի, եւ ով որ խոնարհեցնում է իր անձը, պիտի բարձրանա»։ Այս փարիսեցին, ընտիր մի հատ մարդ եւ մաքսավորը այլանդակ մեկը, երկուսն էլ աղոթք են անում։ Եվ Հիսուսը ասում է, այս մաքսավորը ավելի արդարացած իջավ իր ատունը։ Սա էլ մարդկային դատաստան չի։ Մարդկային դատաստանով փարիսեցին լավ մարդ էր, մաքսավորը վատ մարդ էր։ Մարդկային արդարությունով էլ, որտեղ ծոմեր պահում, տասնորդ էր տալի եւ այլն եւ այլն։ Բայց Հիսուսը ասում փարիսեցիներին, ասում է, դուք ծեփած գերեզմաններ եք, փայլեցրած, սպիտակացրած, ձեր ներսը փտությունով, ոսկորներով լեցուն է։ Պողոս առաքյալը հասկացավ, որ օրենք պահելը չի, օրենքը 2:30 էր, ներքին օրենք եւ արտաքին։ Արտաքին ինքամինչ պահում էր, ժամանակին զոհեր մատուցում, տասանորդներ տալիս եւ այլն եւ այլն, ամենից պահ, բայց ներքին օրենքը իր ներսը, որ իր սիրտը քարացրել էր, իր սիրտը դաժանացրել էր, քրիստոնյաներին էր հալածում, հա՞, այս ներսի ներքի օրենքը ունեմ երկու բան ուներ, արտաքին եւ հոգեոր, հա՞, մարմնավոր եւ հոգեոր։ Մարմնավոր օրենքը բոլորը պահում էին, բայց պետք է հոգևոր օրենքը պահի։ Իսկ հոգևոր օրենքը սա ներքին օրենք է, ներսի Աստծո թակավորությունը կառուցելու օրենք է, մեր սիրտը մաքրելու, մեր էությունը փոխելու, Աստծուն հրավիրելու, որպեսզի գա մեր մեջ Սուրբ Հոգիով այդի ամեն ախտեղություն, լվա ամեն մեղք մեր ներսից, եւ մեր ներսը կփոխվի։ Երբ որ ներսը մաքուրանես, ասում է Հիսուսը, դուրսը կմաքրվի, չէ՞։ Երբ որ մենք ներքին այդ օրենքը պահենք, օրենքի ներքին բանը պահենք, հոգևոր էությունը պահենք, դրսիններն էլ կպահենք, բնականաբար։ Եվ Պողոս առաքյալը հասկացավ, որ օրենքին նայելով, այսինքն օրենքի արտաքին ես տիսական մասին նայելով, ինքը անարատ էր։ Բայց ասում ես, նրանք աղբ են իմ համար, Քրիստոսին ճանաչելու համար, որովհետև այդ արտաքին օրենքը, որ տվել էր Աստված, այդ արտաքինի իմաստը չէր, այդ արտաքինները պետք է արվեր, բայց իմաստը ներքինն էր, այդ հոգևոր օրենքն էր, որ Պողոս առաքյալը հասկացավ և ուրեմն աղբ համարեց ամեն ինչ, եւ տեսնում ենք, այս փարիսեցին շատ դաժան, ամեն ինչ պահում արտաքինից սկրոնական անբասիր բան է, բայց ցույց է տալիս Աստուն մաքսավորին, չգիտեմ, ձեռքով ցույց տվեց, գլխով սենց արեց, սրան նման չէ, հա, ցույց է տալիս մաքսավորին, կարծես Աստված այդ մաքսավորի տեղը չգիտեր, ինք իրան գողված բան, վերջում էլ մաքսավորին տեսել Աստված, սրան նման չէ, յանի այս ինչ չենք, ինչի՞ է մարդը սկսում ուրիշին քննադատել։ Սա եւս մեկ
բանա, խասյաթա, վատ սովորությունա, որ կարող ենք մենք հրաժարվել։ Մենք բոլորս ինչ որ ձևի մենք դատավորներ ենք անում ուրիշներին դատելուց։ Երբ որ մենք մեզ ենք դատում, շատ հաճախ կարողանում ենք գտնել մեղմացուցիչ հանգամանքներ, կարողանում ենք այսպես հասկանալ, այսենց եղավ, նենց եղավ։ Բայց երբ որ ուրիշին ենք դատում, մենք առավել եւս զորացնում ենք մեր դատաստանները եւ նմանվում ենք այս փարիսեցուն։ Մենք անում ենք Աստծո առաջ աղոթելու եւ սկսում ենք ուրիշներին դատապարտել։ Մենք սկսում ենք ուրիշներին, ուրեմն Աստծուն ցույց տալ ուրիշների վրա։ Մենք սկսում ենք մարդկանց դատել ու դատապարտել, որը շատ մեծ մեղք է, որտեղ Հիսուսը ասում է՝ «Մի դատեք եւ պիտի չդատվեք»։ Ելի մի պատմություն պատմեմ ձեզ։ Մի վանքում մի երիտասարդ է գալիս, որը շատ վատ բնավորություն է ունենում, այն աստիճանը այս խեղճ հայրերը հոգիները հանում է։ Մեկ է սա ուզում, մեկ է նա անում, վերջից բոլորի հետ ինչ-որ կոնֆլիկտային իրավիճակներ է ստեղծում, բան։ Եվ այնպես է լինում, որ այս երիտասարդը հիվանդանում է եւ պիտի մեռնի։ Եվ հավաքվում են այս վանականները, որպեսզի աղոթք անեն, եւ աղոթք են անում, եւ տեսուք են տեսնում, որ հրեշտակը իջավ այս մեղքերի ցուցակը ձեռքը եւ ասում է, ահա, թե հիմա պիտի պատասխան տաս այս բոլոր մեղքերի համար, եւ սկսում է կարդալ այս մարդու մեղքերը։ Դու ասում ես կռվարար ես, էսես ես սենց կարդում ես, մեկ էլ վերջում ես երիտասարդ ասում, խնդրում եմ մի հատ նայ այդ մեղքերից մեջ կա բան, դատապարտելը, դատելը։ Նա իմ արեշտակ ասում է, դատապարտություն չկա, որ դու ինչ-որ մեկին դատել ես։ Դա ասում է Հիսուս, ասում է՝ «Չմի դատեք եւ պիտի չդատվեք»։ Ուրեմն ես հաղթ դրա վրա հույս դնում դրա վրա։ Սա իրական պատմություն է, հեքիաթ չի։ Այդ մարդը որ գրել է, այս վերջերս է մահացել։ Իր այդ եւ այդ մարդի կենթանի են դեր այդ որ տեսել են։ Ասում է Հիսուս, ասում է՝ «Մի դատի եւ պիտի չդատավա»։ Եվ ասում է՝ «Հրեշտակը ճղեց էս բանը եւ այս երիտասարդը հանգ չէ»։ Եվ դրա դասել են նաեւ այդ վանականներին, որ պետք չի որ մենք դատենք ինչ-որ մեկին, սիրելիներ, եթե մենք ուզում ենք դատենք, եկեք ինքներս մեզ դատենք։ Եթե մենք այստեղ մեզ դատենք, երկնքում Աստված մեր դատաստանը կթեթևացնի։ Հիսուսը չի ուզում, որ մենք մեր սրտերը քարացնենք, դաժանացնենք, այսպես կոպիտ ձևով կանգնենք եւ իր առջեւ աղոթք քանենք։ Հիսուսը ուզում է, որպեսզի իր զավակները իրան նման լինեն՝ ողորմած, խղճացող, սիրող, ազնազող։ Ինչ արա Հիսուսը ասում է՝ «Ինձ նմանող եղեք»։ Չէ՞, ինչ էր անում Հիսուսը։ Հիշեք, գալիս էր նույն մաքսավորների մոտ, մեղավորների մոտ, խոսում էր իրանց հետ, դարձի էր բերում իրանց, այսպես չէր դատապարտում, չէր դատում, եւ ասում էր մարդու որդին չեկավ աշխարհը դատելու, ապա աշխարհը փրկելու։ Դատաստանի օրը կգա, դատաստանից առաջ դատաստան չանենք։ Անտոն Անապատականի սկյանքը, որ կարդում էի, էլի այնտեղ այսպես մի դրվակ կա, որ հայրերից ինչ-որ մեկը դատում է ինչ-որ մեկին, եւ այդ երկրորդ մարդը, որին այս հայրերից մեկը դատում է իր մտքում, այս մարդը մահանում է եւ հրեշտակը հոգին վերցնում է, գալիս է այս դատող քրիստոնյայի խուց եւ ասում է՝ «Դու այս մարդուն դատաստան էիր անում, հիմա հոգին վերցրել եկել եմ, ասա ուր տանեմ դժող, թե դրախտ»։ Եվ այս մարդը սարսափում է այս բանից եւ մեղա է գալիս Աստծուն, որ ինքը իրան Աստծո պաշտոնն է վերցրել եւ մարդկանց դժող կամ դրախտ ավարտում։ Սա միայն Աստծո գործն է։ Մեր գործը Աստծո, ուրեմն, ուզած անելն է, ոչ թե ուրիշներին դատելը։ Սրա վրա շատ եմ ծանրանում, որովհետեւ մենք ուրիշներին դատելով կամաց-կամաց սկսում ենք հպարտանալ։ Հետո կամաց-կամաց չնկատելով սկսում ենք ամբարտավանալ։ Եվ Աստված դառնում է մեր հակառակը։ Շատ կարևոր է, որպեսզի մենք խոնարհ լինենք, որպեսզի մենք, ուրեմն, մեր մեղքերի մասին մտածենք։ Իսկ որպեսզի մենք խոնարհ լինենք, մենք պետք է ինքներս մեզ քննենք։ Երբ որ մենք ինքներս մեզ քննեցինք, մենք շատ խոնարհվենք ճշմարտության լույսի ներքո, Աստծո խոսքի լույսի ներքո։ Երբ որ մենք աղոթենք եւ խնդրենք Աստված ցույց տուր իմ մեղքերը, Սուրբ Գիրքը կարդանք, տեսնենք Աստված ինչ ա ուզում մեզանից որ անենք եւ մենք չենք անում, ինչ ա ուզում որ չանենք եւ մենք անում ենք, մենք միանգամից կխոնարհվենք, կտեսնենք ովքեր ենք մենք։ Եվ հայրերը ասում են, եթե մարդը իրոք խոնարհվի, իրոք հասկանա ինքը ով ա, ոչ միայն մարդկանց երեսին, կամաչի նույնիսկ կենթանիների երեսին նաեւ։ Բայց մենք այդ չենք ավարտում, մենք կարողանում ենք դատաստան անել, մենք կարողանում ենք դատել եւ դատապարտել մարդկանց, ոչ միայն դատել, հապա դատապարտել։ Ես չեմ ասում, որ մենք հիմարի նման քայլենք մարդը վատ բան անում, ասենք վատ բան չի անում, ես սրա մասին չի խոսքը, այլ խոսքը մեր վերաբերմունքն է,
մարդը մեղքագործել։ Ինչ ենք, ինչպես ենք մենք վերաբերվում այդ մարդուն։ Դատապարտում ենք, ուրախանում ենք, որ գնա դժող, հա՞, ուրախանում ենք, որ մենք ավելի լավն ենք, թե հասկանում ենք, որ ես էլ նույն մեղքն եմ գործում։ Ուղղակի մարդիկ չգիտեն, ես էլ նույն ձևի կարող եմ ընկնել։ Մենք միշտ այսպեսի դիրք պետք է գրանք, սա է խոնարհությունը։ Նույն Անտոն Անապատականը մի տեսիլք է տեսնում, որ Սատանան այսպես ցանցը փռել ամբողջ երկրագնդի վրա, եւ մի հատ փոքրիկ ծակ չկա, որ մարդ բանանեն, բոլորին այսպես իր ցանցի մեջ հավաքել։ Եվ նայելով այս տեսիլքին, ասում եմ, Տեր Աստված, ես այս բանը նայելով Սատանան բոլորին բռնել է այս ցանցի մեջ, ո՞վ է փրկվելու այս իր ցանցերից, այս գցած բաներից։ Եվ Տեր Աստված իրան պատասխանում է ասելով, որ միայն խոնարհությունը կփրկի։ Միայն խոնարհ քրիստոնյաները մեկ բան ունեն, որպեսզի խոնարհվեն Աստծո առաջ եւ կփրկվեն։ Սա է ուզում Տեր Աստվածը։ Կարող ենք արդյոք մենք մաքրել մեր սիրտը, կարող ենք արդյոք մենք մեղք չգործել։ Իհարկե կարող ենք։ Մեղքեր չկա, որ առաջ գործում էինք, հիմա չեն գործում։ Հիշեք, կան, չէ՞։ Այն մեղքեր հիմա գործում ենք, հետո չեն գործի։ Աստված ասում է, որ մենք սուրբ լինենք, եւ մենք կարող ենք սուրբ լինել։ Մենք կարծում ենք գրքեր կար, լսում ենք քարոզներ, հնարավոր չի, մարդը մեղավոր է, միշտ մեղքա։ Այո, այո, մարդը մեղավոր է, մեղքա, բայց Աստված ասում է, սուրբ եղեք մյուս կողմից էլ, չէ՞։ Ուրեմն հնարավոր է։ Եթե դու մեղքեր ես ունեցել, գործել ես տարիներով, հիմա չես գործում, ուրեմն հիմիկվա մեղքերդ էլ կարող ես չգործել։ Չեմ կարող Աստծուն պատասխանել։ Աստված գիտի, որ ասում է սուրբ եղեք, ուրեմն մենք կարող ենք սուրբ լինել։ Մենք կարող ենք Աստծո թակավորությունը մեր սրտերի մեջ վերականգնել։ Եվ քանի որ ժամանակը վերջացավ, վերջի հատվածն էլ կարդամ եւ վերջացնենք։ Մնացածը Տեր Աստվածը իր Սուրբ Հոգիով ամեն մեկի սրտի հետ թող խոսը։ Եվ Հիսուսի մոտ էին բերում նաեւ մանուկներ, որ նրանց դիպչի, այդ տեսնելով աշակերտները հանդիմանեցին նրանց։ Բայց Հիսուսը նրանց իր մոտ կանչեց եւ ասաց. «Թույլ տվեք փոքրիկ երեխաներին, որ թող ինձ մոտ գան, մի արգելեք նրանց, որովհետեւ այդպիսիններինն է Աստծո թագավորությունը»։ Ճշմարիտ եմ ասում ձեզ, թե ով որ Աստծո թագավորությունը փոքրիկ երեխայի պես չընդունի, երբեք չի մտնի այնտեղ։ Ներողություն եմ խնդրում, մի պատմություն եմ պատմեմ, որ երեք եղավ, երեք մենք երիտասարդաց էինք անում, եւ ամեն մեկը իր կյանքի վկայությունը տվեց երիտասարդներից, եւ քույրերից մեկը պատմեց, ասում է, Հիսուսի ֆիլմն էինք նայում երեխա ժամանակ, երբ որ ասում էր, ահա դուռը ծեծում եմ, որ բացի պիտի մտնեմ, ասա վազում ենք երկու քուր դուռը բացում ենք, տենայինք Հիսուսը կանգնած ծեծումա, թե չէ։ Եր ասում է հաջորդ օրը նայում ենք, այնի ասում է մի քիչ շուտ էինք, հլա Հիսուսը այդ ճասած գնում էին դուռը բացեն, որ Հիսուսը գա ծեծի, մտնենք։ Սա մանկական հավատ, ամենք ծիծաղում ենք, բայց Աստված չի ծիծաղում ես բաների վրա։ Աստված էս նայում այս մանկական հավատը եւ օգտագործում է, եւ այսօր այդ քույրերը մեր մեջ են։ Այսինքն մենք իրոք մանկական հավատ ունենք, Աստծո թագավորությունը մանուկների է։ Մենք մեր սրտերը փոխենք, մեր մտքերը փոխենք, Տեր Աստվածը իր գործը կանի, թող Տերը փառավորվի։ Ամեն։ Ամեն։